Τιμάμονε γκορ! Բարի երեկո, վիտամինակում, ինչպես գիտեք, մեր հերոստատի տոնը մեզ ուղարկում են իրական զվարճալի նկարներ, ստացել ենք արդեն աշուն ձմեր հավաքածուն, եկեք միասին դիտենք, գնացինք. Ով չկշրվի տաննա մնալու, ով կշրվի տանողի տաննա մնալու, հաջորդը տեսնենք, կանդեմ ջարդեմ ծակեմ նուրբ, նուրբ ջարդելը ո՞նը, հաջորդը, հեք ավտոբուսի վարորդի կողքը ինչ հասարգել վարորդը, ինձ թվում է այս ավտոբուսը անվճարա, գրպանդ ինչ լինում է տալիս ես, հիշնում ես, ասենք կարաս անցած տարվանից մնացած ցեմուշկայի հատիկ տաս հիշնես, հաջորդը տեսնենք, կասկադ զուգարան, այստեղ միշտ երկարով ես գնում, հաջորդը տեսնենք, սպորտային տաբա տղամարդկանց պումա ադիդաս, Չինաստանա Ճապոնիայում են արտադրում ես Պումա Ադիդասը, հաջորդը, այն անտուն թափառականների համար, ովքեր սիրում են պատի կողմը քնել, հաջորդը տեսնենք, տղա և առիվասների համար է վերևի, շատ բարձր է, հաջորդը, վարձով է տրվում կենդանիների և թռչունների հագուստներ, ես հեռախոս համաները միշտ պակում եմ, հատուկ չեմ պակել, հիմա էքսպերեմենտ կանանք, պարձապես ուզում եմ զանգել, տեսեմ, ով վարձով տալիս կենթանիների հակուսներ։ Հուսանք հասանելի կլինի։ Շամը քանիս, նա, շատ ուշա։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Հայտարարության համար եմ զանգարել, կենթանիների և թրչուների հակուսներ դուք եք վարձով տալիս։ Հա, աղբջան, ես եմ, բայց ուղակի ես որ իրես բանա, ժամը ուշա, ուզում ես վաղ զանգի, կինս այլ ես բաղում, ինքը կեզ ամեն ինչ կներկայացնի։ Կներեք շտապա ուղակի ճշտեմ, կզանգարեմ վաղը, ուղակի ուզում էի ճշտել, կոկորդիլոսիս համար կամբինացիա եմ ուզում։ Ում համար? Կոկորդիլոսիս համար կամբինիզոն եմ ուզում գնել, ունեք? Աղթերց մենք ընդհանրապես է ընտանիք կենթայների համար, էլի շուն, կատու, թրչունների համար նախատեսված հագուստ ունենք։ Շանը սամար եմ ուզում, շանը սամնը կոկորդիլոս ավակի։ Շատ լացկան շունը կոկորդիլոս եմ ավանը դրել։ Ասի կաղա ծիգրովքից բաներ ունենակ շանը սամը։ Հա, ունենք շանը համար, աստրջան, ունենք։ Վարձով եք տալիս, մեծ ռազմերներ ունեք, չոբանի շունը, գելխեղտը։ Բոլոր ռազմերներից էլ ունենք, ճիշտ ասած։ Ես հիմա չգիտեմ, չոբանի շան համար ունենք թե չէ, բայց ունենանք, ասենք համ վարձով ենք տալի, համ բաճարում ենք, ուղակի վաճարելով տենց շատ թանգա, ժողոտը տենց չի առնում էլ, ասենք… Բոքր չոբանի շունա, ռախի դա ուղակի։ Բոքրա։ Անջատում եմ համարս, լավ հաջորդը տեսնենք։ Սիրարների ջորի է, ուզենք կարաս մեկ-մեկ նստես չնկատես, որ ներկացա, հաջորդը տեսնենք, զուգարանի բաճոքի վերա, դուրը տեկավ, սեղմիր լայք, գնանք զուգարան լայք ենք, արի գնանք ես շեր կանեմ, դուք լայք ես, նայք երկարկանի ավտոտնակը, Երևի երկարկանի ավտոբուսների համարա, կամ ապագայի համար, որ մեկենաները չգիտեմ, ոթով գան, հաջորդը տեսնենք, հերիք է մարմնավաճարներից մի սարնեք, համեցեք մսավաճար աշի մոտ, շնորհակալություն ուղարկեք մեզ նկարներ, միասին կդիտենք։